Հարկա բյուջետային ինչպիսի ռիսկեր են ենթադրվում, ակնհայտ է, որ անորոշության չափազանց բարձր աստիճանը կապված թե համավարակի հետ, որը ըստ էության վերաբերելի է ոչ միայն Հայաստանին, եւ թե ռազմական գործողություններով, որը վերաբերելի է Հայաստանին։ Հարկա բյուջետային ռիսկերը, ինչպես կարելի է եզրակացնել, ավելի շատ հենց նույն անորոշություններով պայմանավորված դեպի ներքև հակվածություն ունեն, եւ հետեւաբար մենք պիտի դրա այդ հաշվի նստենք։ Հակաճգնաժամային եւ տնտեսության հետագա վերականգնման ուղղված միջոցառումների մեր սպասումները կարող են մի փոքր գերագնահատված լինել թե ժամկետների եւ թե չափերի առումով։ Սրանք այն հիմնական ռիսկերն են, որոնք կարելի է առանձնացնել, բայց